պարոն Բաբայանը թող ազնիվ լինի եւ ներկայացնի թե ընդրության նախորդող գիշերը ազգային ժողովում մնացած քաղաքական ուժերի հետ ինչ է խոսել, ինչ են քննարկել եւ այդ քննարկման մասին եթե իր սրտով չեղել, ինչի առավոտ շուտ համայն հայության առաջ չի գոռացել բարձրախոսներով եւ ինչի իր քաղաքական ուժը ներկայացնող խմբակցության պատգամավորները, եթե այդպիսի մեծ ուտանքներ կան խորհրդարանում ելույթներով չեն զգուշացրել մնացած պատգամավորներին, ճիշտ ասած ցեղ շպրտողի ձեռքերն են ցեղոտվում, հնարավորություն ունենք երբևէ վերադարձնելու Արցախին, պատկերացման իհարկե ունենք։ Ինչի միջև այս պահը չեն տալիս աշխատավարձերը, ինչու միայն աշխատավարձերը, նաև թոշակները, հա, նպաստները, մի պարզ պատճառով այդ գումարը չկա։ Այո, սարսված է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այն գումարները, որը հատկացված էր Արցախին։ Հազարավոր տարիներ իր պատմական հայրենիքում ապրող հաշվորդի մի մասնիկը ուղիղ ֆիզիկական սպառնալիքի տակ բռնագաղթել է, հեռացել է իր բնորանից կամ ամբողջությամբ ինտեգրում կամ ողջ ժողովրդի դուրս գալ